Կառավարության այս տարվա առաջին նիստում վարչապետ Հովիկ Աբրահամյանը տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահ Արտակ Շաբոյանին հանձնարարել էր ներկայացնել վերջինիս ղեկավարած կառույցների դիտարկումները։ Արտակ Շաբոյանը վստահեցրել էր, որ առաջին անհրաժեշտության ապրանքները չեն թանկացել։ Ավելել էր նաև, որ կտուգանվեն այն տնտեսվարողները, որոնք անհարկի թանկացումներ կանեն։ Դեկտեմբեր ամսվա ընթացքում գների աճ չի արձանագրվել, գները կայուն են մնացել, ավելին որոշ ապրանքների գծով տարվա ընթացքում գների էական նվազում է արձանագրվել։ Մասնավորապես ալյուրի գները տարվակտրվածքով նվազել են մինչև 30%-ով։ Կառավարության ղեկավարին զարմացրել էր, թե ինչպես կարող է ալյուրի գինը իջնել, իսկ հացինը ոչ։ Պարոն Շաբյան, 30% ալյուրի չես, պարոն Պարագայ, ինչու հացի գները չի իջնում։ Պարոն Վարչապետ, հացի գները նույնպես նվազել են, բայց ոչ 30%-ի չափով նվազել են։ Ամեն դեպքում հացի ոլորտում, հացի արտադրության ոլորտում կան հարյուրավոր, հազարավոր տնտեսվարողներ։ Վարչապետը հանձնարարել էր եւս մեկ անգամ ուսումնասիրել մեկ տասնակ խոշոր տնտեսվարողների գործունեությունը, թե ինչու ըստ այդմ չի նվազել հացի գինը։ Խոշոր մի քանիսի, մեկ տասնակին, ինչ է խոշորներին եւս մեկ անգամ ուսումնասիրել, հասկանալ ինչու հավասարաչափ չի իջեցվել գները։ Հացի գինը Վանաձորում նվազեց կառավարության նիստից մեկ շաբաթ հետո։ Մարզկենտրոնում 540-ից 560 գրամ կշռող հացը նախկին 200 դրամի փոխարեն դարձել է 180 դրամ։ Քաղաքացիները մեծ մասամբ տեղյակ են հացի էժանացումից, ոմանք էլ մտածում են, որ դա ժամանակավոր բնույթ է կրում։ Երեք ճիշտ ասած, ես գնացի արդեն էժան։ Տեղյակին, բայց մենք թխմենք։ 180 դրամ։ Ցմա դա փոփոխական է։ Այսպիսով Վանաձորի վաճառակետերում 540-ից 560 գրամանոց հացը էժանացել է 10-ից 20 դրամով, միջին արժեքը այժմ կազմում է 180 դրամ։ Վաչեմատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։